那像个安达达三方部门没开，我们在开开开没开，没那个部门开那好开的。我们说印度的人没把那个上古开印的印象，也没把自己印那个阿拉桑。比较早我们搞什么结婚的，把印尼西卡卡贝达拉尼阿米查干米什诺夫讲。Ավելի մեծը շուտով մի քանի ամիս անց տեսնենք, ուղղակի սա, որպեսզի կատարվեր 60-ը դրա համար ենք մենք ծառայել։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի և խորհրդի նախագահի կողմից գոյություն ունի Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ և խորհրդի նախագահ, որոնք որ պաշտպանում են ազգային մեր Արևմտյան Հայաստանի ճահերը, մաղում և այլ պետական կառույցներով։ Հիմա այսօր մեր Երևանը փոքր տեղի են վերաբերվում, կամ ասում են Թուրքիայի տարածքն է, Թուրքիայի տարածքում է գտնվում մեծ մեր պատմամշակութային հավաքը, կամ այնտեղ։ Ոչ, այլ դեպքում նշել, որ Հայաստանի տարածքը օկուպացված Թուրքիայի կողմից։ Դրա համար այդ ամենը ասում են մեր պատմամշակութային մեծ ժառանգությունը։ Մեր Երևանը Արևմտյան Հայաստանից մի քաղաք, անդրադարձ են կատարել ողջ մեր պատմամշակութային կյանքը։ Հիմա Արևմտյան Հայաստանի մեր ազգային խորհրդի և խորհրդարանի նախագահի մասին երկու խոսք ասել, թե որովհետև շատ քչեր ենք լսացել Արևմտյան Հայաստանի խորհրդի նախագահ, ու շատ քչեր ենք դիտել այդ ամենի մասին, սակայն մեծ գործունեություն են կյանք ծավալում և Հայաստանում, և արդյունքյան մեր բարձր պաշտպանությունների թե Հայաստանի, թե Եվրոպական։ Նշեմ, որ 2006 թվականի իրենց իսկ ջանքերով Արևմտյան Հայաստանում բնակվող հայությանը ոչ թե որպես փոքրամասնություն են ճանաչել, այլ ճանաչել են բնիկ ժողովուրդ։ Իսկ բնիկ ժողովուրդը ունի ցանկություն, ունի իր ապահովման համար, անհրաժեշտ ամեն ինչի համար, նու դատական, դեղ պետական, ամեն մի կառույցների կարիքով։ Եվ դրա շնորհիվ իրենք կարող են դիմել և ասել, որ օրինակ ժողովուրդ այսինչ բանի պահանջում, և յուրաքանչյուր անձ, եթե բնիկ է, ունի այդ իրավունքը պետական մոդել և մաքուր իրավունքների համաձայն։ Աշխատանքներ Արևմտյան Հայաստանից նշեցի մեր Երևանի աշխատանքներից և Արցախ և երկրորդ մեկ մեր մեծ մասնիկի նաև այսօր շատ քչեր են դիտեն, ցավալի մասը, բայց շատ քչեր են դիտեն, որ Հայաստանում գտնվող 4 ամենահին քաղաքներից 3-ը գտնվում է հենց Մասնիկում, 81 թվականին։ Երկուսը Արցախում, 3-ը 81 թվականին հենց մեծ Մասնիկում, և 4-ը Գաբնիում, որը կանգնեցվել է Կապրանի դեր հագում։ 1000 թվականը դրեք փոքր թվականների կապված, բայց հաստը, որ 3-ը հենց մեծ Մասնիկի աճքարն է։ Մեզ ողջունելու նաև նա մինչև մնացած մասին անցնելը, այսպեսի մի խոսք ասում է, մենակ պատերազմով են առաջ գնում։ Չէ, պատերազմով առաջ չեն գնում, հաղթանակի յուրաքանչյուր մեթոդ պետք է օգտագործվի, լինի մշակութային կյանքում, մշակութային գործունեությունը, լինի այդ ամեն ինչը զենք, զինանութերում, բայց մշակութը առաջնային կետում է ինչ։ Կռվի դաշտում ինչ չէ, որ հաղթում է զորավարի հաճարը, բայց դեմում, և իրար հյուսային դրամային հեղինակի ու դերասանի հաճարը կարելի է հանդրել։ Նույն էլ նկարում է, մեկ զենքի մասին աշխարը պետքան երկար չի խոսա, մեկ արվեստի գործի մասին տարին մեկ խոսի, ոնց է չինի հաստատ խոսի ժողովուրդ, բայց երկուսը միասին, անընդհատ հիշեցնել կտա ամեն ինչի մասին, թե քո պատմության մասին, թե քո եսի մասին։ Որպեսի ավելի երկար չկապեմ, նշեմ, որ Բաքվից մեկ մեր երաշտական դպրոցից մեզ ողջունելու են եկել նաև Սամվել Զաքոյանը և մեծ Մասնի համայնքի բնակիչ Միասնի Հասարյանը։ Իրենց երկրներով, իրենց կատարումներով ինձ կտանումներ մեր Բաքվից համայնքի հզոր մշակութային ուժը,
ավելի դիարժեք դառնալու մի այս սոցիալական ցանցը, որը որ նպատակ է հայտ նահապետին եւ այդպես է ոչվում են մեծ հայք։ Արևմտյան Հայաստանի ազգային քաղաքի կողմից շնորհակալություն տրվում է Սամվել Զարկոյանին գեղարվեստական բնագավառը անցկացված մրցույթին գեղարվեստական մասը ապահովելու համար։ Միասնիկ Ասատրյան։ Հասմիկ Մուրադյան, շնորհակալություն։ Աստիկ Պետրոսյան։ Ինգա Ալբերտյան, շնորհակալություն։ Անիան Սատրյան, Անժելա Գրիգորյան, շնորհակալություն։ Zinaida Muradyan. Հրանտ Պետրոսյան, առաջին։